Բարև ձեզ, Շանթ Գյումրիի եթերում լրատվության ժամ է, այսօր հունիսի 30-ն է, երեքշաբթի։ Սահմանադրական դատարանը խորհրդարանական ընտրությունների արդյունքները վիճարկելու համար ներկայացված քաղաքական ուժերի դիմումները այսօր շարունակում է քննել դռնփակ նիստում։ Բարձր դատարանի այսպիսի որոշումը պայմանավորված է գաղտնի փաստաթղթերի և տեղեկությունների քննարկման անհրաժեշտությամբ։ Հիշեցնենք, որ դատարանն արդեն լսել է կողմերի փաստարկները, հարցուպատասխանը և միջնորդությունները, իսկ վերջնական որոշումը հրապարակվելու է հուլիսի 4-ին։ Վարչապետն ընդունել է Հայաստանում հավատարմագրված Եվրոպական միության անդամ պետությունների դեսպաններին։ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Վասիլիս Մարագոսը ընդգծել է Եվրոպական միության պատրաստակամությունը շարունակելու սերտ համագործակցությունը Հայաստանի հետ, ի նպաստ ժողովրդավարական արժեքների ամրապնդման, կայունության և զարգացման։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստան-Եվրամիություն համագործակցության օրակարգին վերաբերող հարցեր։ Անդրադարձ է կատարվել Հայաստան-Եվրամիություն գործընկերության հետագա խորացման ուղղված քայլերին։ Հայաստանում քննարկվում է բջջային հեռախոսների նոր կարգավորման համակարգի ներդրումը, որը վերաբերում է ԻՄԵ-ի կոդերի պետական գրանցմանը։ Թե ինչ նպատակ ունի այս համակարգի ներդրումը և ինչ փոփոխություններ է այն ենթադրում քաղաքացիների համար, մանրամասները ռեպորտաժում։ Պատկերացրեք, գնում եք նոր հեռախոս, տեղադրում SIM քարտը, բայց այն չի միանում ցանցին։ Պատճառը ոչ թե տեխնիկական խափանումն է, այլ այն, որ հեռախոսը գրանցված չէ պետական միասնական համակարգում։ Կառավարության վերջին նիստում հավանություն տրվեց էլեկտրոնային հաղորդակցության մասին օրենքում և հարակից օրենքներում փոփոխությունների նախագծին, որով նախատեսվում է ներդնել IMEI կոդերի միասնական պետական գրանցման և վերահսկողության համակարգ։ Դրա միջոցով կհամադրվեն մաքսային տվյալները, բջջային օպերատորների ակտիվացումները և միջազգային ռեգիստրների տեղեկությունները, ինչի արդյունքում կաշխատեն միայն օրինական ճանապարհով ներմուծված հեռախոսները։ Հիշեցնենք, որ այս նախագիծը դեռևս 2026 թվականի փետրվարին էր ներկայացվել հանրային քննարկման։ Այժմ եկեք հասկանանք, ինչ է իրենից ներկայացնում այս համակարգը։ 15 նշանոց թիվ է, որը ոնց որ անձնագիրն է սարքի հենց նույնականացման համար է արվում, այսինքն երբ որ դուք զանգում կպնում եք բջջային կապին, զանգելու համար կամ ինտերնետի համար, ձեր հեռախոսը ներկայանում է երկու ձևով, մեկը SIM քարտն է ներկայանում օպերատորին, մյուսը հենց email կոդը։ Գործադիրը նախաձեռնությունը ներկայացնում է որպես թվերային տնտեսության դեմ պայքարի գործիք։ Ըստ հիմնավորման տարիներ շարունակ Հայաստան է ներմուծվել չմաքսազերծված, թերհայտարարագրված կամ փոփոխված IMEI կոդերով հեռախոսներ, ինչի հետևանքով պետությունը կրել է հարկային կորուստներ, իսկ օրինական բիզնեսը հայտնվել է անհավասար մրցակցային պայմաններում։ Կառավարության համոզմամբ այս մեխանիզմը կբարդացնի գողացված հեռախոսների վաճառքն ու օգտագործումը։ Սակայն նախաձեռնությունը միայն տնտեսական քննարկման առարկա չէ։ Տեղեկատվական անվտանգության մասնագետ Սամվել Մարտիրոսյանը տեղեկացնում է, որ համակարգը կարող է առաջացնել անձնական տվյալների պաշտպանության, թվային վերահսկողության և պետական լիազորությունների ընդլայնման վերաբերյալ մի շարք հարցեր։ Թերությունը հասարակ քաղաքացիների տեսանկյունից կլինի այն, որ մարդիկ ստիպված կլինեն ընկնեն այդ հեռախոսները գրանցելու։ Նաև այն ինչ որ առավելություն է ԱԱԾ-ի ու ոստիկանության համար, դա թերությունա քաղաքացու համար այն առումով, որ մենք չունենք երաշխիքներ, որ այդ համակարգը չի չարաշահվի մարդկանց հետևելու հարցում, որովհետև Հայաստանում չկա հստակ հանրային վերահսկողության մեխանիզմներ ուժային կառույցների գաղտնիության այս գրիֆի տակ աշխատանքի հարցում։ Մարտիրոսյանի խոսքով այս համակարգը կարող է որոշ անհարմարություններ ստեղծել նաև Հայաստան ժամանող զբոսաշրջիկների համար։ Համակարգը այնպեսին է, որ հեռախոսի հետ 30 օր ինչպես գրանցում անջատվում է բջջային կապից։ Դա նշանակում է, որ օրինակ տուրիստները գալու են ու երկար մնան Հայաստանում, պետք է գնան գրանցվեն։ Նման համակարգ արդեն գործում է Թուրքիայում, Ադրբեջանում, Իրանում և մի շարք այլ երկրներում։ ԵԱՏՄ երկրներում, Ղազախստանում, Բելարուսում և Ղրղստանում նույնպես ներդրված են IMEI պետական գրանցման համակարգեր։ Վերջերս Ռուսաստանի նախագահը ևս ստորագրեց օրենք բջջային սարքերի IMEI տվյալների բազայի կարգավորման վերաբերյալ։ Տեղեկատվական անվտանգության մասնագետի գնահատմամբ նման համակարգերը հիմնականում գործում են այն երկրներում, որտեղ ժողովրդավարական կառավարման մոտեցումները առաջնային չեն։ Այդ ցուցակը երկրների ամենալավ ցուցակը չէ, որում պետք է Հայաստանը հայտնել։
Ի տարբերություն այս երկրների, Եվրոպական միության երկրների մեծ մասում գործում է այլ մոտեցում։ Այնտեղ քաղաքացիներից սովորաբար չի պահանջվում յուրաքանչյուր հեռախոսի պարտադիր պետական գրանցում։ Փոխարենը նման խնդիրները լուծվում են մաքսային վերահսկողության GSMA միջազգային համակարգի, բջջային օպերատորների եւ իրավապահ մարմինների համագործակցության, ինչպես նաեւ IMEI-ի կեղծման համար քրեական պատասխանատվության միջոցով։ Այս ամենին զուգահեռ հարց է առաջանում, արդյոք կիբերհանցագործության տեսանկյունից սա անվտանգ է։ Մասնագետը ընդգծում է, երբ ստեղծվում է նման միասնական բազա, մեծանում են նաեւ կիբերհարցակումների եւ տվյալների հնարավոր արտահոսքի ռիսկերը։ Դա բազա լինելու, որտեղ իրար հետ համակցված են լինելու SIM քարտի համարը, email կոդը, դա նշանակում է շատ ավելի խոցելի դարձնել հասարակություն։ Այսպիսով IMEI համակարգի ներդրումը Հայաստանում դիտարկվում է մի կողմից որպես տվերային տնտեսության դեմ պայքարի արդյունավետ գործիք, մյուս կողմից որպես թվային վերահսկողության մեխանիզմ։ Էլեն Խուդյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Դոհայում Միացյալ Նահանգների եւ Իրանի պատվիրակությունների միջև ուղիղ բանակցություններ չեն նախատեսվում, իսկ անուղղակի բանակցությունների հիմնական թեմաները կլինեն Հորմուզի նեղուցի շուրջ ստեղծված իրավիճակը եւ Իրանի միջուկային ծրագիրը, հայտարարել է Կատարի արտաքին գործերի նախարարության խոսնակը։ Այս մասին հաղորդում է ՏԱՍՍ գործակալությունը։ Դիվանագետը ընդգծել է, որ Դոհայի դիրքորոշումը մնում է անփոփոխ եւ կենտրոնացած է Հորմուզի նեղուցում անարգել նավարկության ապահովման վրա։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ Դոհայում կայանալիք խորհրդակցությունները ԱՄՆ-Իրան հուշագրի իրականացման վերաբերյալ կարող են կարևոր լինել։ Մեզ համար ամեն ինչ լավ է ընթանում։ Դոհայում կայանալիք հանդիպումը կարող է կարևոր լինել կամ չլինել։ Տեսնենք, բայց ռազմական առումով մենք հաղթում ենք։ Ես կասեի, ռազմական առումով հաղթանակը գրեթե մերն է։ Դոնալդ Թրամփը նշել է, որ խորհրդակցություններին մասնավորապես կքննարկվեն Իրանի միջուկային ծրագրին վերաբերող հարցեր։ Մենք խոսում ենք Իրանի ապամիջուկայնացման մասին։ Մենք չենք ուզում, որ նրանք միջուկային զենք ունենան, եւ նրանք դա չեն ունենա։ Արդարության համար պետք է ասել, որ նրանք համաձայնել են դրան։ Թրամփն ավելի վաղ Truth Social-ում հայտնել էր, որ Իրանը հանդիպում է խնդրել ամերիկյան կողմի հետ։ Ամերիկյան կողմից հանդիպմանը մասնակցելու են Թրամփի հատուկ բանագնացներ Սթիվ Ուիթքոֆը եւ Ջարեդ Քուշները։ Իրանի նախագահն իր հերթին հայտարարել է, որ եթե ամերիկյան կողմը հավատարիմ մնա փոխըմբռնման հուշագրին, ապա իրանական կողմը նույնպես կկատարի իր պարտավորությունները։ Փոխըմբռնումը երկկողմանի գործընթաց է։ Եթե ամերիկյան կողմը հավատարիմ մնա փոխըմբռնման հուշագրին, մենք նույնպես կկատարենք մեր պարտավորությունները։ Մեր մոտեցումը անիմն սպառնալիքների եւ անխոհեմ պարծենկոտության դեմ հիմնված է որոշումներ կայացնելիս ողջամտության եւ մարդկային արժանապատվության վրա, իսկ գործելիս վճռական եւ անվախ պաշտպանության վրա։ Իրանի արտգործնախարարության ներկայացուցիչն էլ հայտարարել է, որ իրանական պատվիրակությունը շուտով կմեկնի Կատար Իրան-ամերիկյան հուշագրի իրականացման վերաբերյալ խորհրդակցություններ անցկացնելու համար։ Էսմայիլ Բաղային սակայն նշել է, որ առաջիկա օրերին Միացյալ Նահանգների հետ որևէ մակարդակով բանակցություններ չեն նախատեսվում, իսկ ամերիկյան պատվիրակության Դոհա այցը պարզապես համընկել է։ Իրանի առաջնահերթությունը հուշագրի դրույթների իրականացումն ապահովելն է, եւ Թեհրանը հետեւողականորեն առաջ է տանում իր պահանջները։ Մենք առաջիկա օրերին որևէ մակարդակի բանակցային հանդիպում չենք ունենա ամերիկյան կողմի հետ, եւ այն փաստը, որ Միացյալ Նահանգների ներկայացուցիչները մեկնում են Կատար, որևէ կապ չունի իրանական պատվիրակության այցի հետ, որը կազմակերպվում է փոխըմբռնման հուշագրի դրույթների, այդ թվում 11-րդ հոդվածի կատարմանը հետևելու համար։ Իսկ վերջնական համաձայնագրի շուրջ բանակցությունների մեկնարկի վերաբերյալ հարցին Բաղային ասել է, որ դա կապված է փոխըմբռնման հուշագրի մի քանի կետերի իրականացման մեկնարկից եւ դրան շարունակական իրականացումից։ Ռուս-ուկրաինական ճակատում չեն դադարում ռազմական գործողությունները։ Ուկրաինական կողմի հաղորդմամբ Չեռնիկովու Մատսեի հարվածից վիրավորվել է 2 մարդ, վնասվել են տներ, ավտոմեքենաներ։ Զապորոժիայում հարվածների հետևանքով վիրավորվել է 4 մարդ։ Խարկովի շրջանում էլ հարվածների հետևանքով հաղորդվում է 4 զոհի եւ 24 վիրավորի մասին։ Հարվածների հետևանքով Ուկրաինայի 12 շրջաններում էլեկտրաէներգիայի մասնակի անջատումներ են։ Ուկրաինայի նախագահը հայտարարել է, որ պատերազմի սկզբից ի վեր Ռուսաստանը 15 անգամ հետաձգել է Դոնբասը գրավելու վերջնաժամկետը։ Պատերազմի սկզբից ի վեր ռուսական բանակը տվել է ընդհանուր առմամբ 15 վերջնաժամկետ մեր Դոնբասը գրավելու համար։ Ռուսաստանի քաղաքական ղեկավարությունը շարունակում է մոլուցքով տարված մնալ Դոնբասի գաղափարով։ Այս տարի ռուսները կրկին հետաձգել են Դոնբասի գրավման ամսաթիվը։ Նախ նրանք վերջնաժամկետ սահմանեցին այս տարվա մարտի 31-ը, ապա սեպտեմբերի 1-ը, իսկ հիմա վերջնաժամկետը դեկտեմբերի 31-ն է։ Եթե Ռուսաստանը չդադարեցնի իր պատերազմը, նրանք ստիպված կլինեն կրկին հետաձգել այս վերջնաժամկետը
ժամկետը։ Եթե Պուտինը ցանկանում է զոհաբերել իր ևս 1 միլիոն զինվորների այս պատին հարվածելու համար, ապա այն միլիոն ռուսները, ովքեր դեռևս չեն զորահավաքվել ռուսական բանակում եւ կանգնած են վառելիքի հերթում, պետք է մտածեն, թե ինչ է իրենց սպասվում հաջորդիվ։ Զելենսկին նշել է, որ Ուկրաինան արել է այս պատերազմը դադարեցնելու բոլոր առաջարկները, սակայն Ռուսաստանն ամեն անգամ մերժել է։ Իր հերթին ռուսական կողմը հայտարարել է, որ հակաօդային պաշտպանության համակարգերը որսացելի ոչնչացրել են 419 ԱԹՍ-ներ։ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը հայտարարել է, որ գիշերվանից ի վեր Մոսկվայի երկնքում խոցվել է 56 ԱԹՍ։ Մասնագետներն աշխատում են բեկորների անկման վայրերում։ Մերձմոսկովյան շրջանում 6 ամսական երեխա է մահացել, երբ անօդաչու թռչող սարքի բեկորներն ընկել են բնակելի շենքի վրա։ Տվերում ԱԹՍ-ի հարձակման հետևանքով զոհվել է 1 մարդ, վնասվել են տներ, բռնկվել հրդեհներ։ Բելգորոդում հարվածների հետևանքով զոհվել է 1, վիրավորվել 4 մարդ։ Մոնակոյի շենքերից մեկում պայթյուն է որոտացել, տուժել է 3 մարդ, նրանցից 2-ը ծանր վիճակում են։ Կասկածյալը փախել է Ֆրանսիայում, դեպքը տեղի է ունեցել երեկոյան, երբ անհայտ անձը բնակելի շենքի մուտքում թողել է ուսապարկ, որը պայթել է մարդկանց մտնելուց հետո։ Տեղի լրատվամիջոցների փոխանցմամբ տուժածները ուկրաինացի ընտանիքի անդամներ են, 2 մեծահասակ եւ 13-ամյա դեռահաս։ Ուկրաինական մի շարք լրատվամիջոցներ հղում անելով իրենց աղբյուրներին հայտնում են, որ տուժածներից մեկը կարող է լինել Մոնակոյում բնակվող ուկրաինացի գործարար Վադիմ Երմոլաևը։ Այս տեղեկությունը պաշտոնապես դեռ չի հաստատվել։ Միջադեպը Մոնակոյի իշխանությունները որակել են ահաբեկչություն եւ նշել, որ պատմության մեջ այն առաջինն է։ Գերմանիայի հյուսիսում գտնվող Շտադե քաղաքի մոր եւ երեխայի աջակցության կենտրոնում հրաձգություն է տեղի ունեցել, որի հետևանքով 6 մարդ զոհվել է, մի քանիսը վիրավորվել։ Զոհվածները կենտրոնի աշխատակիցներն էին։ Ոստիկանությունը ձերբակալել է 3 մարդու, նրանցից մեկը ըստ իրավապահների ենթադրյալ հրաձիգն է։ Ոստիկանության տվյալներով կասկածյալը տղամարդ է, որը ներգրաված է իր 3 ամսական դստեր խնամակալության համար պայքարում։ Հարձակման պահին աղջիկը եւ նրա մայրը գտնվել են կենտրոնում, բայց չեն տուժել։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Առաջին դասարանցիների հայտագրման գործընթացից դժգոհում են ծնողները։ Օնլայն եղանակով համակարգ մուտք գործելն ու գրանցվելը ոմանց համար բարդ է։ Նոր գործարկված հարթակին ծանոթ չեն շատերը։ Այնինչ կրթության ոլորտի պատասխանատուները նշում են, որ այս տարի ավելի պարզեցված եղանակ է ներդրվել։ Պատճառը ըստ նրանց ավելի շատ տեխնիկական է։ Մեսեջը կմտնենք այդ ծնողին ու առաջին դասարանցիների հայտագրում։ Ոստեղ տվյալները գրված է ստուգել ենք տալիս ու հայտագրում։ Հեշտ թվացող գործընթացն ամեն տարի շատ ծնողների է խուճապի մատնում։ Տանից օնլայն եղանակով համակարգ մուտք գործելը դժվարանում է, երբ կամ ծրագիրը չի ակտիվանում, կամ համակարգը ժամերով անհասանելի է դառնում, ինչի հետևանքով գրանցումը չի ստացվում։ Ինչքան հայտագրման եղանակը պարզեցվում է, այդքան առաջին դասարանցիների ծնողներին օնլայն հերթագրումը չի գոհացնում։ Ծնողները, որովհետև սովոր չէին նման մուտքագրման տարբերակին։ Մուտքագրումը լրիվ նորացված է, հիմի առաջին տարին է, որ այսպիսի հայտագրում է տեղի ունենում, միշտ ավելի պարզ է եղել։ Հիմա մի քիչ ավելի քայլերը շատ են ու պահանջվում է էլեկտրոնային ստորագրություն։ Ավելի շատ ծնողների մոտ խուճապը առաջացել էր էլեկտրոնային ստորագրության հետ կապված։ Իրանք գիտեն, թե առանց դրան հնարավոր չէր մուտքագրել։ Այսինքն դժգոհության պատճառն ու առիթը էլեկտրոնային ստորագրությունն է, որը ունի ծնողների մեծ մասը։ Իսկ խուճապն ու անհանգստությունն այն է, թե առանց դրա հնարավոր չի լինի երեխային հայտագրել, քանի որ ժամկետն ու տեղերի քանակն է քիչ։ Բայց նման դեպքերում նոր գործարկված MyEMIS-AM հարթակը ծնողին երկրորդ տարբերակից օգտվելու հնարավորություն է տալիս։ Նույնականացման եղանակով հնարավոր է գրանցվել։ Ինքը ծրագիր կա, որը բավականին հեշտացնում է գործընթացը, այդ ծրագիրը ինքը քայլ-քայլ բացատրում է ինչպես մուտք գործի ծնողը։ Կարող է մտնել էլեկտրոնային իր փոստը, ես եմ կոչվում, եւ այնտեղ քայլերը հերթականությամբ թելադրում է, ինչպես անի։ Իսկ եթե ծնողները դժվարանում են ինչ խոսք, հիմա էլ այս բանին մենք ունենք ծնող, որը հայտագրվում է էլեկտրոնային ստորագրություններ, որ կան, հղում պիտի կար իրանց մեյլին, հետո պիտի ակտիվացնեին հաշիվը, այդ էր էլի խնդիրը։ Չէր ստացվում, գալիս էին, օգնում էինք, հայտագրում էինք երեխային։ Քրիստինե Խաչատրյանի երեխան նոր ուսումնական տարում առաջին դասարան է հաճախելու։ Օնլայն հայտագրել համակարգը սկզբում թույլ չի տվել, տվյալները մուտքագրելիս դժվարացել է։ Շատերի նման ինքն էլ անհանգստացել է, թե չի հասցնի հայտագրել։ Այն որ սկզբում սա ոնց որ խառնվանջար մամաները, հետո շատ արագ
հասկացան, որ նորմալ է, ուղղակի ինչ որ փոփոխություն է, անսովոր է էլի հիմնականում։ Ինչ որ ժամանակ կար հատկացված զուտ է, հետո մամաներ կային, որոնք որ ID-ներ չունեին, ID-ներ տրվելու համար մի ամիս պետք է ժամանակի համար։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը հայտագրման համակարգը 6 տարի առաջ է ներդրել եւ հիմնականում Երևանի դպրոցների համար, որպիսի հավասարապես ծանրաբեռնվածություն ապահովի եւ գործընթացը վերահսկելի լինի։ Այժմ ընդհանուր է գործընթացը հանրապետությունում։ 1200 աշակերտական համակազմ ունեցող թիվ 23 միջնակարգ դպրոցն առաջին դասարանցիների համար 175 տեղ ունի սահմանված։ Ամեն տարի 5-ից 6 առաջին դասարան է բացվում դպրոցում, յուրաքանչյուրը մինչև 35 աշակերտով։ Այս տարի եւս նույնքան սպասում են։ Աշակերտների ընդհանուր թվով ամենամեծ մյուս դպրոցը թիվ 7 հիմնականն է, որտեղ եւս ամեն տարի առաջին դասարանցիների թիվը մեծ է լինում։ Սահմանված 168 տեղից 120-ն արդեն լրացված է։ Այս ամսին անցած տարվա համեմատ 120 դիմորդ արդեն ունենք, ի տարբերություն անցած տարի մի փոքր ավելի քիչ էր այս ամսին անցած տարվա, բայց դարձյալ ունեցանք 6 դասարան, ակնկալում ենք այս տարի եւս 6 դասարան ունենալ։ Առաջին դասարանցիների դպրոցներն ընդունում են առցանց հայտագրման 3 փուլով։ Առաջին փուլը, որ հունիսի 8-ից 21-ն էր, արտոնություն ունեցող այն երեխաների համար էր, որոնք տվյալ դպրոցում ունեն աշխատող ծնող կամ սովորող քույր ու եղբայր։ Երկրորդ փուլը մեկնարկել է հունիսի 23-ին, երրորդ փուլը կմեկնարկի հունիսի 30-ին եւ նախատեսված է ռուսերեն ուսուցմամբ դասարաններում սովորելու համար։ Այս ուսումնական տարում առաջին դասարան կհաճախեն 2020 թվականին ծնված երեխաները։ Մարինե Տերբինյան, Հարություն Չակմիշյան, Հորիզոն։ 2026-27 ուսումնական տարում առաջին անգամ էլեկտրոնային եղանակով հայտագրման միջոցով Հայաստանի պետական ավագ դպրոցներում 10-րդ դասարանի ընդունելություն է կատարվելու։ Հայտագրման դպրոցի տնօրենին դիմում ներկայացնելու, ինչպես նաև դպրոցի հետ պայմանագիր կնքելու ողջ գործընթացը թվայնացված է եւ հնարավոր է իրականացնել կրթության կառավարման տեղեկատվական համակարգում ծնողի կողմից ստեղծված էջով։ Հայտագրումն իրականացվելու է 2 փուլով։ Հայտագրման անհրաժեշտություն չկա այն դպրոցներում, որոնցում ընդունելությունը կիրականացվի սահմանված ներքին ընթացակարգերով, մասնագիտացված դպրոցներ, բարձրագույն ուսումնական հաստատությունների ենթակայությամբ գործող դպրոցներ, հանրակրթական դպրոցների արհեստական բանականության սերունդ դասարաններ, միջնակարգ դպրոցներ կամ վարժարաններ, որոնցում ծնողի դիմումի համաձայն սովորողները կփոխադրվեն նույն ուսումնական հաստատության կրթության 3-րդ աստիճան։ Հայտագրումը կշարունակվի ողջ ուսումնական տարվա ընթացքում։ Կյանքից անժամանակ հեռացել է Գյումրի բժշկական կենտրոնի երկարամյա տնօրեն վաստակաշատ բժիշկ Արմեն Իսահակյանը։ Արմեն Իսահակյանի ընտանիքի անդամներին, հարազատներին, ընկերներին Գյումրի բժշկական կենտրոնի անձնակազմին ցավակցություններ է հղել առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Ցավով տեղեկացա Գյումրու բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Իսահակյանի անժամանակ մահվան մասին։ Երկար տարիներ ղեկավարելով մարզային խոշոր բժշկական կենտրոններից մեկը, պարոն Իսահակյանը դրսևորել է մեծ նվիրում, պատասխանատվություն եւ պրոֆեսիոնալիզմ, կարևոր ազդեցություն ունենալով մարդկանց առողջության բարելավման գործում, նշել է նախարարը։ Արմեն Իսահակյանը ծնվել է 1964 թվականի փետրվարի 15-ին Լենինական քաղաքում բժշկի ընտանիքում։ 1981 թվականին ընդունվել է Սանկտ Պետերբուրգի ռազմաբժշկական ակադեմիա, իսկ 1987 թվականին տեղափոխվել եւ ուսումնառությունը շարունակել է Երևանի պետական բժշկական համալսարանում։ 2008-2012 թվականներին եղել է Գյումրիի ծննդատան գործադիր տնօրենը։ 2012 թվականից զբաղեցնում էր Գյումրի բժշկական կենտրոնի տնօրենի պաշտոնը։ Շանթ հեռուստաընկերության աշխատակազմը ցավակցում է վաստակաշատ բժշկի ընտանիքին, հարազատներին եւ մերձավորներին։ Այժմ լրահոսը եւս սպառված է, նորությունների սպասեք մեր հաջորդ թողարկումներում։